Քաղաքացիական ակտիվիստները ահազանգում են, որ չնայած ԿԳՄՍ-ի և շրջակա միջավայրի անախարության զգուշացումներին, հատից լեռան վրա շինաշխատանքները շարունակվում են, հիմա էլ այնտեղ ինչ-որ խողովակաշար է անցկացվում։ Պարոն Քերոբյան, նրանց հարցը փոխանցեմ, հա, իրենք այսպես խնդրեցին, ինչու իրավապարները չեն կասեցնում այդ շինարարությունը, արդյոք պատճառը այն է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում այսպես ողջ ունեց, դա տուրիզմի համար լավ նախագիծ համարեց, և այդ պատճառով ոստիկանությունը, ասենք, հրանք չի ստանում, գնա և կանխի, հատկապես երբ երկու նախարարություն միանգամից այսպես, ասում են, պետք է կասեցնեն, բայց որևէ քայլ չի արվում։ Դե ես գիտեմ, որ շինարարական աշխատանքներ չեն իրականանում։ Այսօր ինձ ասացին իրականացնել։ Դե այսօր ինձ ՊՎՑ-ի իմ գործընկերը ասաց, որ պետական վերահսկողության ծառայության իմ գործընկերը ասաց, որ ոչ մի շինարարություն չի ընդանում։ Այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ մենք այս ծրագրին դիտարկում ենք որպես պոտենցիալ ներդրումային ծրագիր, որը կարող է իրականանալ և կարող է չիրականանալ, եթե հանկարծ պարզի, որ կան անհաղթահարելի խոչընդոտներ, հա, և եթե իսկապես պարզի, որ օրենսդրական առումով մենք չենք կարողանալու հաղթահարել այդ խոչընդոտները, ապա բնականաբար մեզանից ոչ մեկը կաշկանդված չի իր որևէ միջոցառման մասնակցությամբ կամ որևէ հրապարակային ասած հավանության խոսքով։ Եվ ես կարծում եմ, որ մեր համար և մեր կառավարության համար շատ կարևոր է, որպեսզի բոլոր օրենքները պաշտպանվեն և բոլոր գործընթացները լինեն հնարավորինս սթափանցիկ։ Հիմա ներդրողների հետ ներդրումային ծրագիրն է մշակվում և բնականաբար մենք պետք է դիմենք բոլոր շահագրգիռ նախարարություններին, որոնց հետ պետք է քննարկենք, թե ինչ խոչընդոտներ կան և այդ խոչընդոտները ինչ ճանապարհներով պետք է օրենսդրական ճանապարհ կամ օրենքների շրջանակներում հաղթահարվեն, հա, և այստեղ էլ եմ կրկնում, մենք բնականաբար նայում ենք այս ծրագրին որպես նորմալ ներդրումային ծրագրի, բայց ոչ ներդրումային ծրագրեր չեն իրականանում, որովհետև օրենսդրական խոչընդոտներ կան այնպիսի, որ չեն թողնում, որպեսզի այս կամ այն ծրագիրը իրականանա։ Այս տեսանկյունից մենք կփորձենք, ինչպես մի բոլոր դեպքերում, այնպես անել, որպեսզի ներդրումային ծրագիրը իրականանա, բայց եթե պարզի, որ դա հնարավոր չի, ապա մենք որևիցե, այսպես ասենք, բարոյական ծանրաբեռնվածություն չունենք դա այնուամենայնիվ առաջնում։ Մեր համար օրենքների շրջանակներում մնալը շատ կարևոր է։